Այսերս նինոց մինդայի մունիցիպալտետի Օրլովկա գյուղում տեղի ունեցավ ֆուտբոլի հուշամրցաշար, նվիրված Կարեն Ծառուկյանի հիշատակին։ Այն կազմակերպվել էր գյուղի երիտասարդության կողմից։ Մասնակցում էին 12 թիմեր շրջանի տարբեր գյուղերի։ Այսօր Օրլովկայում կայացավ հուշամրցաշար, նվիրված մեր գյուղի լավագույն զավակներից մեկի Կարեն Ծառուկյանի հիշատակին։ Հուշամրցաշարը կազմակերպել էին գյուղի երիտասարդությունը, խաղը տևեց 2 օր, 3 եւ այսօր, արդեն ֆինալային խաղներ, մասնակցում էին 12 թիմ, ֆինալ ելան 3 թիմ, Խորենիայի թիմը, Օրլովկայի թիմը եւ Փոկայի թիմը, հիմա արդեն կայանալու է ֆինալում, կայանալու է Փոկա Օրլովկա խաղը։ Կան մրցանակներ մեդալների տեսքով եւ գավաթների տեսքով, առաջին, երկրորդ, երրորդ տեղ զբաղեցրած թիմերը կստանան համապատասխանաբար եւ մեդալներ եւ մրցանակներ։ Մրցանակները կդրամադրեն մեր մունիցիպալիտետի սպորտի ծառայության աշխատակիցները, որոնք այսօր այստեղ են գտնվում, եւ ես Օրլովկայի ներկայացուցիչը։ Եզրափակիչ խաղին ներկա էին սպորտի բաժնի պետ Գրիգոր Թոփուզյանը և սպորտի մասնագետ Վալերի Բրոյանը։ Եզրափակիչ դուրս եկան Խորենիայի, Օրլովկայի և Փոկայի թիմերը։ Հաղթող թիմերը կպարգևատրվեն մեդալներով և գավաթներով։ Ներկայացնենք մեր ես կոնկրետ Օրլովկա թիմը, 12 թիմ, 12 թեմով խաղցին, եզրափակիչ լավ Փոկան, Խորենյան, Օրլովկան։ Այսօր հենց նոր խաղը ընթացավ, Փոկա Խորենիա խաղը, Փոկան խաղը տարեց, հիմի խաղանքտի Օրլովկայի հետ առաջի երկրորդ տեղերի համար։ Վերին համար սա ամենքին շնորհակալությունս կհայտնեմ, կոնկրետ Օրլովկու ջահելությանը, վերին օրս ամեն ինչը կազմակերպեցին Կարեն Ծառուկյանին եղբայրները, Եղիշ Ծառուկյանը, Արազ Ծառուկյանը, ինչպես իրանք իրանց աջակցությունը ներդրին էս հարցի մեջ։ Արգելի խաղի մասնակիցներ, արգելի Օրլովկայի հասարակություն, ավարտվեց խաղը, որը որ կազմակերպել էին մեր երիտասարդները, մեր ընկերոջ Կարեն Ծառուկյանի հիշատակին։ Ավարտվեց, խաղը ընթացավ շատ լավ, ուզում եմ շնորհակալություն հայտնել մասնակիցներին, բոլոր մասնակիցները շատ լավ խաղացին, ճիշտ է, պահեր եղան կոնֆլիկտային, բայց ամեն ինչ հարթվեց, դրա համար շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ չմերժեցիք մեր խնդրանքը և նորմալ անցկացրեցինք խաղը, դրա համար շնորհակալ եմ բոլորից և բոլոր ներկայիններից, ովքեր որ ժամանակ են գտել և եկել են այսօր մասնակցել են մեր խաղի։ Նաև ուզում եմ ավելացնել, որ մեր շրջանի սպորտի ծառայության կողմից մեր թիմը ստանում է նաև գնդակ։
Երկու օր տևած ֆուտբոլային խաղերի թեժ պայքարում երրորդ մրցանակին արժանացավ Խորենիայի թիմը, երկրորդում էր Օրլովկայի թիմը։ Իսկ առաջին պատվավոր հորիզոնական զբաղեցրեց Փոկայի հավաքականը։ Մասնակցել ենք Կարեն Ծառուկյանի անվան հուշամրցաշարին, խաղացել ենք երկու օր, շնորհակալ ենք նախ կազմակերպիչներին, շատ լավ առաջնություն ենք կազմակերպել, խաղացել ենք երկու օր, հաղթել ենք 4 թիմի, շատ հոյակապ խաղ եղել, բոլոր թիմերը ուժեղ են, շնորհավորում եմ բոլորին, լավ խաղի համար մենք հաղթեցինք, գրավեցինք առաջին հորիզոնականը, շնորհակալ եմ, շատ լավ խաղ էր։ Ցանկանում եմ սպորտսմեններին առողջություն, էլի զբաղվին, լավ խաղեր, հաջողություն բոլորին։ Նմանատիպ խաղերը շարունակվում են։ Արդեն ավանդույթ դարձած այս խաղերն անցկացվում են մունիցիպալիտետի տարբեր գյուղերում։